Բայց այս շուշի այլ գոտար դիվանագետներին ու բաշտոնյաներին ասեք, որ շուշի պատմական գերեզմանները, որտեղ 12-րդ, 14-րդ դարի խաչքարեր կան, արդեն չկան։ Եվ հիշեք, որ գնացել է գերեզման ավերողի երկիր, Վերջին աթելուն Ղազախստանի նախագահն էր, բայց ո՞ շուշի barthunkner ուղեցող Ալիևին չէր հartsնի բաուրեն խաչքարերը, որոնք հակառակի պես միայն հայի ձեռamp են արարվել այս աշխարում։ Լավ իսկ ծովակալ Իվան Իսակովի կիսանդրին, որ Մոսկվայի Ամուր պաշտպանության տակ պետք է լիներ, ինչ է կանելու։ Գուցե հանձնեք մարշալի հայրենիքում այսօր ապրող ռուս խաղապահներին, չէ՞ որ ամեն ինչ զատ զինվորականի պատվի հարց է, երբ վանդալը քո ներկայությամբ տեռորում է քո սադիրների փառավոր պատմությունը։ Եթե մեծ հայրենականի հերոսիկ կիսանդրին չեք պաշտպանում վանդալից, բարցացուն ինչու եք հետ կանչում եննել ասում, թե մենք ենք հաստության երաշխավորը։ Եթե իսկապես կա այդպիսի երաշխավորագիր եւ հաստատման է ստացում Արեգդա հայոց մատենադարանում հազարամյա մատենագրյու վկայությունների ներկայությամբ։ Ամոթ չէ փնտրել սեփական պատմությունը քեզանից առաջ ապրածի մատյանում։ Եթե այդտեղ չգտնեք ձեր արևմտյան ադրբեջանը, ուրիշտեղ հաստատ չեք գտնի քանի խաչքարը ոչնչացնեք։ Հաջողություն։ Բառըս ճիβαցառում հայկական յյուղերի ത്തകացող խնդիրը խորքային կապի մեջ է եվրոպացի դիտորդների ուժեղացված մանդատի հետ։ Եթե այդպես է, Բաքվին ստիպելույն քրակի է դողալ, որովհետև ապրող յյուղի կորուստը միայն հողի կորուստ չէ, կկոչի նաև խաղաղության մանդատը, որի վրա շատ մեծ խաղադրույք է դրված։ Այս անգամ արդեն առանց արտագին ձևականության, ոչ էլ ներսի հայնասիրական դոզայով օփիումը կօգնի։ Եթե չեք հաստատում կամքը, որ հայկական բնակավայրը ռազմավարական բարձր կոդեքսով, ինչպեսին օրինակ ոսկեպարն է կամ ներքին հանդը, չեն կարող գտնվել աջուրդի սեղանին իբր համանազատման պահանջով։ Հիմա տեսակ այս 30 տարվա մեջ 4-րդ անգամ նորից եկանք ինչ է համանային գյուղ հայկական մտածողությունում, այդպես էլ իր տեղը չգտած ալգորիթմին։ Հավանում եք Գերբեռնված, Գերնյութականացված, ճարպակալած Երևանը, Թոշակառուի հույսին թողած գյուղերի կողքին։ Էլի ժամանակը դուրս գալ զգայախապությունից գնալ գյուղ հակական ռեսուրսի տոտալ вороշմա դնել կյանքի ոչ թե նահանջի նշաձող սպյուրքինալ ուղիղ ասել գնում ենք գյուղ ասեք հայաստանը սկսում է ոչ թե Երևանից որտեղ բնակարանները գնում այլ ոսկեպարից որտեղ ապրում են այդ բնակարանների պաշտանողները ելի ինչն է հուշելու որ Երևանի անդորը կախված է ոսկեպարցու ապրելու հավատից որ Բաքվի այդ կարելի է քննարկեն ամեն ինչ բացի այդ հավատից որ ոսկեպարում ազգային ճակատը կոչում։ Բարև ձեզ։ Ապրիլի 5-ի Բրյուսելյան հանդիպումը միացյալ նահանգների պետքարտուղարի Եվրոպական հանձնաժողովի նախագահի եւ Հայաստանի վարչապետի միջև Բաքուն կողմնակալ է անվանել։ Երևի կլինեն པարզոնակ մտածողներ, Ալիևին չեն հราวիրել նեղացել։ Կամ էլ Հայաստանին зерքեն մեկնում, իսկ ինքը չի տեսնում։ Ինչ կա այդ зерքին։ Իրականում այդ կծնող նորմոցը ուրիշ տեղից է գալիս՝ միգուցե ամենաքիչը Ալիևով պայմանավորված, ինչպես Ալիևով չի պայմանավորված երկրորդ Արցախյան պատերազմի ճավարտվող նպատակը։ Հայկական Սյունիքով փակել տրանսկովկասիա նախորժակը, որտեղ Բաքվինելի կտրվի Զոհեր մատուցող արտադրամասի դապնին Ստեփանակերտի կենտրոնում իր զոմբիներին ծուցադրելու բացառիկ իրավունքով։ Եվ հետո մի մոռացեք թե Բրյուսելը թե Վաշինգտոնը Ալիևին հravirել էին այն ཐապանցիկ համտիպումներին, որոնք նա մերժել էր Էլի իր կողմին հակառակ՝ Էլի կողմնակալության շանտաժով։ Չեք կողնորոշվում, որն է, հանցիք է, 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 է կողմնակալը, հravirելը թե չհravirելը, եւ ինչն այս եղཐապանցիկ չէ։ ཐապանցիկի այնն ենք մնջախավը, որին մասնակցում է Ադրաբեջանը Խաղաղության Դաշնագրի ներկայացումում, որտեղ Էլի զոհ է քննտրում նույն 2020-ի սցենարով ու չեք գտնում ներգացումն էլ չի ավարտվում, որովհետև զոհի քիչ է դիմアドում է, հետն էլ որոշել է տապալեն, ծեր Նենգամիտ, Կովկասյան գամբիտը։ Իսկ եթե իսկապես թապանցիկության կարիք ունեք, փոխանցեք տիրոջը, որ այո, Բրյուսելը Հայաստանի համար դի մակայության նշանակություն ունի, որովհետև դի մակայության լյուսենարանը վաճառվել է։ Սրանից էլ թապանցիկ։ Հաջողություն։